Աշխատանքային շփոթը մարզպետի շնորհավորանքով է սկսում։ Լոռ մարզպետանի աշխատանքային խորհրդակցություններին այսուհետ ներկա կլինի մարզպետանի ընտանիքի կանանց եւ երեխաների ամուսնների պաշտպանության բաժնի նորընտիր պետը Սասուն Խաչումյանով քաղցարայության մրցույթում հաղթող է ճանաչվել, ստանձնում է վերոնշյալ բաժնի աշխատանքները ղեկավարելուն, իսկ հաղորդակցության առաջին զեկուցողն աշխատակազմի ղեկավարն է։ Նախ նախորդ շփոթվա մարզպետի կողմից հնչած հանձնարարականների կատարողականության մասին է զեկուցում Նարեկ Սարգսյանը, նշելով, որ դրան կատարվել են ժամանակին։ Այնուհետ կառավարության որոշումներից մեկում տեղ կտաս փոփոխության նախագիծն է ներկայացվում։ Կառավարության 1044 նորմատիվ որոշման մի գերատեսչական համագործակցության մեջ փոփոխություններն ա, որը ուղղակի բոլորիս է երևի թե կառնչվի, ընդհանուր վերաբերվում է ուրեմն խնդրահարույց դեպքերի մեջ ավելացված Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողությունների հետևանքով մարտական հերթապահության և հատուկ առաջադրանք կատարելիս զինծառայողի կամ կամավորի հաշմանդամություն ձեռք բերելու, ինչպես նաև հատուկ առաջադրանք կատարելիս զոհված կամ անհայտված զինծառայողների կամ կամավորականների ընտանիքի կարգավիճակում, որը ավելացվել է խնդրահարույց դեպքերի մեջ, ինչպես նաև հետագայում համապատասխան ծառայությունների կողմից նաև կարիքների գնահատման մեջ։ Օրակարգային հաջորդ հարցը մտահոգիչ սեփական եկամուտների հավաքագրումն է։ Լոռու մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական վարչության պետ Հրաշ Պապոյանը ցուցանիշները ներկայացրեց ըստ տարածաշրջանների։ Սեփական եկամուտների մասով 13 համայնքներում ամսի 17-ին ընդհանուր դեր չեն արտահանվել, ինչպես նաև 37 համայնքներում փողի հարկի դեպքում ուքեր չեն արտահանվել։ Սեփական եկամուտների հավաքագրումը դարձյալ գոհացուցիչ չէր թերակատարումներ կամ բոլոր հարկատեսակների գծով։ Մարզպետի հանձնարարականը Չուշացավ Արթուրն Ալբանդյանը խստորեն հանձնարարեց կար ժամանակահատվածում շտկեն ցուցանիշները։ Օրվա վերջին որ կանեք, միգուցե օրվա օրվա վերջը եղե, մուտքերի մի մասը չի երևում, բայց օրվա վերջին կանեք, նորից կտակ փող մարզպետներին, հատկապես այն համայնքներին, որտեղ ցանկացած հարկատեսակով մուտք չի երևում, հետևություն ունի։ Պետության կողմից մարզին տրամադրվել է 10469 ԴՎԲՏ վային ընդունից սարք, որից բաշխված է 60%-ը։ Մնացյալը կբաշխվի 10-օրյա ժամկետում։ Բաշխման գործընթացը կազմակերպվում է այնպես, որպեսզի շահառուներին այն հասնի առանց ավելորդ խնդիրների։ Սարքերը փոխանցվում են տեսուչների միջոցով, որևէ խնդիր չկա, զեկուցում է առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետը, իսկ հա խնդիրները, որոնց հեղինակը եղանակն է, բազմաթիվ են, ինչպես ճանապարհներին, այնպես էլ գյուղատնտեսության մեջ։ Գրեթե 414 հեկտարի վնաս է հասցրել նախորդ օրերի կարկուտը։ Արդվի, Արևածակ, Ծաթեր, Մղարտ, Կարմիրաղեկի ու Խնկոյան համայնքներն առավել տուժել են եղանակի անբարեհաճությունից։ Ըստ համայնքապետերի, վնասի չափը կազմում է միջինում 60-ից 70%, իսկ հա ճանապարհներին հասված վնասները երկարատև վերականգնողական աշխատանքներ կպահանջեն։ Հորդառատ անձրևների պատճառած վնասները ճանապարհներին մեծ են, զեկուցում է քաղաքաշինության վարչության պետը։ Ներկայությամբ մենք հաշվարկը մոտավորապես խոշորացված հաշվարկով ներկայացրեցինք ձեզ և ձեր հրամանով նաև տարածքային կառավարման նախարարություն 27.4 միլիոն գումար պետք, որպեսզի այս ճանապարհները վերանորոգվեն։ Հիմնական ճանապարհները տեղական ենթակայության ճանապարհներ են, մենակ հանրապետական նշանակության Մուտքորի ձորի ճանապարհն է, որևէ փակ ճանապարհ այս պահին չունենք։ Համայնքի ղեկավարները մի մասը իրենց ուժով, մի մասը մեր ճանշինների օգնությամբ ճանապարհները բաց անցանել են դարձել, բայց մի քանի օրվա և նույնիսկ վերականգնման համար այս գումարների անհրաժեշտությունը պարտադիր է, որովհետև ոչ համայնքի ղեկավարներն են ի վիճակի, ոչ ճանշինները, որովհետև լուրջ վնասները շատ մեծ են։ Այսինքն այս պահին ամեն ինչ արվում է, որ ճանապարհները հնարավորինս ավելի անցանել լինեն, բնակության համար խոչընդոտներ չանդիսանա, բայց խնդիրը լուրջ է, տեսնենք կառավարությունն ինչ կանի, որովհետև այդտեղ ճանապարհները սեփական ուժերով հնարավոր չի բերել նույնիսկ նախկին տեսքին։ Խորհրդակցությանը հնչեցին նաև այլ զեկույցներ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։